ու լիկը։ Խոր անտառում մի այծ է լինում։ Ունենում է մի գեղեցիկ ուլիկ։ Ամեն օր նայս նուլիկին թողնում է տանը, ինքը գնում արոտ անելու։ Արածում է, երեկոյան տուն է գալիս, դուռը զարկում ու մկկում, այսպես կանչում. Սևուկ ուլիկ, սիրուն բալիկ, ման եմ եկել սարեսար, կաթ եմ բերել քեզ համար, դռնակը բաց ներս գամ ես, անուշ անուշ կաթ տամ քեզ, սևուկ ուլիկ, սիրուն բալիկ, ուլիկն իսկույն վեր է թռչում, դուռը բացում, մայրը ներս է մտնում ու կրծքի կաթով կերակրում ուլիկին։ Այս ամենը թաքուն տեսնում է գայլը։ Մի երեկո այծից առաջ գալիս է, դուռը զարկում ու իր հաստ ձայնով կանչում. «Սևուկ ուլիկ, սիրուն բալիկ, ման եմ եկել սարեսար, կաթ եմ բերել քեզ համար, դռնակը բաց, ներս գամ ես, անուշ անուշ կաթ տամ քեզ, սևուկ ուլիկ, սիրուն բալիկ»։ Ուլիկը լսում է, լսում ու պատասխանում. «Ո՞վ ես դու, քեզ չեմ ճանաչում»։ «Իմ մայրն այդպես չի կանչում, նա քաղցր ու բարակ ձայն ունի»։ «Իսկ քո ձայնը կոշտ է ու կոպիտ»։ «Դուռը բաց չեմ անի, գնա, հեռացիր, չեմ ուզում քեզ»։ Գալը թողնում է ու հեռանում։ Գալիս է մայրը, դուռը ծեծում. «Սևուկ ուլիկ, սիրուն բալիկ, ման եմ եկել սարեսար, կաթ եմ բերել քեզ համար, դռնակը բաց, ներս գամ ես, անուշ անուշ կաթ տամ քեզ, սևուկ ուլիկ, սիրուն բալիկ»։ Ուլիկը դուռը բացում է, կաթ է ուտում ու մորը պատմում. «Գիտես մայրիկ, ինչ եղավ, մի քիչ առաջ մեկը եկավ, դուռը զարկեց ու կանչում էր, «Սևուկ ուլիկ, սիրուն բալիկ», ասում էր դուռը բաց արա, այնպիսի հաստ ձայն ուներ, այնպես վախեցա դուռը բաց չարի, ասի չեմ ուզում, գնա»։ «Վայ, Սևուկ ջան, ինչ լավ է եղել, որ բաց չես արել», ասում է վախեցած մայրը։ «Դա գայլն է եղել, եկել է, որ քեզ ուտի, մյուս անգամ էլ որ գա, բաց չանես, ասա գնա, թե չէ իմ մայրը քեզ կսպանի իր սուր պոզերով»։